Պարգև արքեպիսկոպոս Մարտիրոսյանը 2020 թվականի նոյեմբերին թռավ ԱՄՆ, պատճառը սրտի պրոբլեմներ ասաց նա, պետք է շուտ բուժվեր ասաց նա, ասաց եւ գնաց անվերադարձ։ Պարզվում է, Հայաստանում եւ Արցախում կարգին սրտաբաններ չկային ու 15 ժամանոց Երևան Լոս Անջելես թռիչքը ծանր սրտային պացիենտին կարելի էր։ Պարզվում է, Հադրութի ժողովուրդը, որը 90 եկեղեցի ուներ եւ մի հատ Պարգև սրբազան ուներ, այլ ոչ եկեղեցիները ունի ոչ էլ սրբազան։ Հադրութի ժողովրդին լքած հուսահատություն եւ փախուստ ներշնչած սրբազանը Լոսի փողոցներում եւ ռեստորաններում Արցախից վաստակած գումարները ցխող արքեպիսկոպոս, չես ցանկանում վերադառնաս Արցախ, չես ցանկանում անտեր թողած հոտիդ գաստեր կանգնես, չես ցանկանում ժողովրդին հույս եւ հավատ բերես, որ Հադրութը հետ ագալու մեր 90 եկեղեցիները վերադառնալու են եւ որ Հադրութին անտեր չէ, թե Արցախում էլ փող աշխատելու ձև չկա, էլ փող չես կարողանալու աշխատես եկեղեցիները վերականգնելուց Փյուրքի փողերով, առևտուրի գործն էլ կանգնածա, հիմա վայելում ես Լոսը, Արցախում վաստակածդ փողերով։ Բացնամակ թուրք զինվորին Արմեն Քոչարյան։ Զինվորական Արմեն Քոչարյանը Facebook-յան իր էջում գրել է. Բացնամակ թուրք զինվորին. Բարև իմ թշնամի, ինչ է եղել մեր ազգերի միջև, այդ մասին այս պահին չեմ ուզում խոսել, հիմա անիմաստ է խոսելը. Խաղաղության կոչեր չեմ ուզում անել, որովհետև այսպիսի խաղաղություն ես ինքս չեմ ուզում։ Ես քեզ ուզում եմ հիշեցնել, մենք երկուսս էլ զինվոր ենք անկախ ազգությունից, ես քեզ հասկանում եմ, դու էլ ինձ այն պարզ պատճառով, որ երկուսս էլ մեր երկրի զավակն ենք, երկուսս էլ մեր ազգի զինվորն ենք, կարծում եմ դու էլ ինձպես զգացել ես մահվան դառը, համը դու էլ ինձպես ընկնող արկի հետ քո կյանքի լավ և վատ դրվագներն ես հիշել և ավելի սիրել կյանքը, այսօր դուք հաղթել եք պատերազմը և ինձ համար մեկ է թե ինչ ճանապարով, հաղթողներին ես մեկը չեմ դատում, քանի որ երբ ես հաղթեմ, կստիպեմ ձեզ հաշտվել այդ մտքի հետ, այսօր ես տեսնում եմ ձեր քայլերը մեր զինվորների հանդեպ և ես որպես զինվոր չեմ հասկանում ձեզ, ես ուզում եմ, որ դուք գիտակցեք մի բան, սուտը ինչքան էլ քաղցր է, բոլոր դեպքերում լինում է կործանարար և քայքայող, նախ ձեզ շրջապատող մարդկանց, հետո ինքդ քեզ համար, այն միֆը, որ դուք եք տարածում ձեր ժողովրդի մեջ, միֆ է աշխարհի առաջ ձեզ ազգ ներկայացնելու համար, այն որ փախչող զինվորներ կան, մեր բանակում փաստ է, ես դա չեմ էլ փորձի ժխտել, բայց ձեզ պետք է հիշեցնեմ, որ ձեր բանակը ավելի հայտնի է իր վախկոտ փախչող զինվորներով, քան մերը։ Այս կարծիքը ինձ մոտ ձևավորել են իմ սեփական աչքերը, ոչ թե հերոսական պատմությունները, որոնք գրվել են մեր պատմիչների կողմից, այսօր ես տեսնում եմ, ինչպես ես դու իմ ազգի զինվորի ականջը կտրում, դու նրան ստորացնում ես միայն այն բանի համար, որ նա հայ է ծնվել, իսկ փորձել ես նրան որպես զինվոր նայել, փորձել ես գիտակցել, որ նա էլ քեզ նման կռվում է մի պատերազմում, որում կռվում ես նաև դու, և այն ճանապարհը, որ դու ես անցնում, ձեր կողմում անցնում է նաև նա, ուղղակի մեր կողմում, մտածել ես, որ նրա ականջը կտրելով դու հիմք ես դնում այն մտքին, որ ես մտածեմ քո ականջը կտրելու մասին, որ ես էլ քեզ նման դառնամ, բայց ուզում եմ, որ նամակս կարդալուց հետո մենք երկուսս գոնե այս հարցում միանման մտածենք, արի հարգենք մեր զինվորական կոչումը, արի սպանվածներին կամ գերիներին չպղծենք ամենավատ սցենարով, քանի որ դա անելով մեր հաղթանակները կամ պարտությունները չեն ավելանում կամ պակասում, պատմության մեջ գրվելու է Ադրբեջանը այս պատերազմում հաղթել է կամ պարտվել, մնացածը հերոսական լիրիկաներ են լինելու եւ վերջ, դու ոչ մի բան չես ունենալու եւ չես տանելու այս կյանքից ոչինչ, իսկ քո զավակները ժառանգելու են իմ ազգի զավակների դառը վրեժը, ես ուզում եմ մեր երկուսի պայքարը լինի արդար, առանց գլուխ կամ ականջ կտրելու, ես մեկը եղել եմ ռազմիդաշտում եւ հարգել եմ մեր եւ ձեր զոհերի դիերը, իրենց մարմինների հետ ոչ մի բան չեմ արել, արի մնա ինձ թշնամի ինչքան կուզես եւ ինչքան ես կուզեմ, թեկուզ դարերով, բայց արի երկուսս էլ մարդ մնանք, քանի շնչում ենք եւ կանք այս աշխարում։ Ցին հայա, ոնց որ գյումրեցին, երևանցին եւ այլն եւ այլն, Արցախը Հայաստան է եւ վերջ, դա է վերջնակետը, պետքա լինի մարզերից մեկը, ես եթե Արցախում կան թալանչիներ եւ նրանք այո կան, ես դες բազմիցս ասել եմ, հիմա ում ուզում են բռնեն, նստացնեն, բանանեն, փախտում Արցախ ու ազատ անկախ իր համար ապրում է, Արցախը պիրատների նավահանգիստ է դարձել, ինչ գիժուխելար կրիմինալ կա գնում անդեր իրան լավ ազգում, բայց դա կամաց կամաց կփոխվի, ես վստահ եմ, որ Փաշինյանը իր այս պլանները ունի եւ կփոխի, ուղղակի հասկանալ, ըմբռնել եւ ամենակարևորը գոնե այդ հարցում չխանգարեն։ Տեսեք, Արցախի բանով մի բան եմ ասել ձեզ, մի հատ շատ լավ լու լսեցինք 2-3 օր առաջ, որ կորած զինվորներից մեկին գտել են, ժողովուրդը ուրախացան, շատ լավ էր, բայց պարզվեց, որ ոչ զինվոր էր, ոչ էլ կորած էր, ուղղակի սպանության մեջ մեղադրվող մի անձ,
իրա պապան գնացել էր միլիցիայություն, ասել էր տղես գնացել է կռվելու չկա։ Ու սպանության տակ սենց սղացել են գնացել։ Պարզվեց երբ Հայաստանում է, բռնեցին։ Բայց դու գիտեք քանիս է եւ քանիսն են երկրից փախել։ Տենց սպանության մեջ կասկածվող, որը 10-20 տարի պետք է նստի, կամ ուրիշ կրիմինալ հարցերում։ Ես դու գիտեք քանիսն են Արցախում փախել ու նեղ ապահով նստած են։ Որովհետեւ Արցախի ինչքան էլ համագործակցի Հայաստանի հետ, մենք տեսանք Արայիկի պատասխանը Փաշինյանին։ Բա մենք Արցախցի ենք, մենք ենք որոշում, մենք սենց-սենց։ Մենք շատ լավ գիտենք, որ Արայիկի գրածը չի, Վիտալիկի ավելի շատ գրածնա, բայց այդ ներքին պայքարը Հայաստան-Արցախ, Արցախի մաքրումը ու ավելի Հայաստան բերումը, դա էլ է տեղի ունենում։ Ուղղակի մենք որպես քաղաքացի չպետք է օգնենք հներին, չպետք է թշնամանանք եւ թշնամասնենք հայերին, Արցախցու դիմաց եւ Արցախցուն հայերի դիմաց։ Արցախցուն հայերի դիմաց թշնամանքն էլ միաժամանակ ընդեղ է արվում։ Ինչ վատ բան կա, ասում եմ Փաշինյանի մասին ու Հայաստանի ժողովրդի մասին։ Իմ ծանոթները Արցախ գնացող գալացողները ասում են Արցախցի ժողովուրդը չեն սիրում Հայաստանի ժողովրդին, Հայաստանի ժողովուրդն էլ չի սիրում Արցախի ժողովրդին։ Ապուշություն, ասենք հասկանում եք, ռուսի ու թուրքի ուզածը անում ենք մենք հիմա։ Երկու կողմն էլ։ Սա պետք է փոխվի, ժողովուրդ ջան, խնդրում եմ, ուշադիր եղեք, սիրեք, հարգեք միմյանց, կապ չունի ինչ որ մեկը գորիսեցի, ղափանցի, արցախցի, ինչ կապ ունի հայը որտեղից է։ Կարևորը մարդու լավ ու վատ լինելն է։ Ինչ վերաբերվում է կլաններին, այդ կլանների հարցը կամաց-կամաց լուծվում է։ Սրանք որ հիմա խլվում են, նրանից է, որ հասկանում են, որ սահմանադրական օրենքն էլ արդեն փոխվում, դատական համակարգն էլ արդեն փոխվել եւ փոխվում։ Սրանք էլ տեղ չունեն գնալու։ Այս Քոչարյանի ինտերվյուից մի 3 դրվակ, այտենց հետաքրքիր կար, որը աբսուրդի եզրին էր, դրանք եմ առանձնացրել։ Մեկը հենց այդ էր, որ նա ասում է Փաշինյանին կարելի է մեղադրել հոգեր անձնելու եւ չանձնելու համար։ Ասացի, այսօր տակա կամ ցուրտ է։ Ոնց է լինի, մեկը ինքը իմ որ ասում է ճիշտ է, այդ ձևով են իրանք շարժվում։ Երկրորդ այն է, որ Հայաստանը դադարել է լինել ժողովրդավարական պետություն։ Իա, իրոք աշխարհում ավելի շատ, ժողովուրդ ջան, մի հատ հարց տամ ձեզ, աշխարհում ավելի շատ ժողովրդավարական երկիր ներկադրությամբ կա, քան Հայաստանը, որ ով ինչ ուզում է ասում, ով ինչ ուզում անում է, ժողովուրդը, տեսեք, այն մի պնտրություններին այդ տեղական ընտրություններին